մենք մեր քաղաքացիներից ակնկալում ենք, որ բնակարանների վարձակալության դեպքում նրանք հայտարարագրեն, երբ որ մենք այս որոշումը կայացնում ենք, ես հիշում եմ, որ բավականին տենց հորետեսություն կար, թե դա ինչքանով կաշխատի, բայց ես գիտեմ նաև, որ արդեն իսկ Հայաստանի շուրջ 21,000 քաղաքացիներ հայտարարագրել են, որ իրենք վարձով բնակարան են տալիս. Պարոն Բադասյան, ճիշտ եմ հիշում թիվը? Թիվը ճիշտ եք հիշում, պարոն վարչապետ, բայց մեկ շտկում մեր 15,392 քաղաքացի ներկայացրել են շուրջ 21,000 հայտարարություն, այսինքն մեկ անձը կարող էր տարբեր վարձակալության հարաբերություն։ Մենք նայել ենք, արդյոք այս անձին համընկնում են նախորդ տարիների ներկայացրած հայտարարագրերի հետ, և 90 և ավելի տոկոսը չեն համընկնում, այսինքն մեր օրենքը գործել է, և շուրջ 21,000 ստվերից դուրս եկած վարձակալության հարաբերություններ կան, և մենք հիմա հաշվարկներ ենք անում, թե նախորդ տարվա համար որքան եկամուտ կստանանք այս տարի, երբ որ ամբողջական պրոցեսը ավարտվի, այդ թիվը պարզ լինելու դեպքում կրկին կներկայացնենք, կլուսաբանենք։ Պարոն Բադասյան, ես ճիշտ եմ հիշում, որ մենք ըստ էության իրավիճակ ունենք, երբ մեր օրենսդրությամբ բնակարան վարձակալելու պարագայում հարկի վճարումը նախատեսված էր, այսինքն դա այնպես չի, որ դա նոր սահմանում է, բայց գործնականում դա չէր արվում։ Այո, պարոն վարչապետ, միայն հայտարարագիր ներկայացնում էին այն անձիկ, ովքեր վարձակալական հարաբերությունները ենթարկում էին պետական գրանցման, և մենք գիտենք, որ ինչ-ինչ պատճառներով մարդիկ խուսափում են պետական գրանցումից, և մենք պարզ համակարգներ ներդրեցինք հարկային օրենսգրքում, որ թեև մենք չենք խրախուսում պետական գրանցման չենթարկելը, բայց եթե անձը ուզում է հայտարարել իր եկամուտները վարձակալությունից, պարզ ձևաչափով հայտարարություն է ներկայացնում հարկային մարմին իր եկամուտների մասին, և հաջորդ տարի արդեն հայտարարագիրը ներկայացնում է։ Խնդրեմ, պարոն Թովմասյան, ինչ ունեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես նշեց պարոն Բադասյանը, իրականում գրանցման գործընթացում առկային այդ գրանցման պրոցեսներից հետո դադարեցման բավականին օրենսդրական կարգավորված մեխանիզմներ, որոնք բավականին դժվար են լինում որոշ դեպքերում, և ինչպես նաև օրեկան վարձակալությամբ տրվող բնակարանների ինստիտուտը մեր մոտ օրենսդրությամբ կարգավորված չէր, և ուզում եմ ձեզ տեղյակպայել նաև, որ նոր օրենք է մշակվել և ներկայացվել կառավարություն, և այդ օրենքով արդեն ևս նախատեսվում է օրեկան վարձատրմամբ տրամադրվող բնակարանների և բնակելի տարածքների վարձակալության հեշտացված ընթացակարգ սահմանել, և գույքի կառավարչի միջոցով մեկ անգամ կատարել իրավունքի պետական գրանցում կառավարման, և դրանից հետո օրեկան ռեժիմով համապատասխանաբար գույքերը տալ արդեն օգտագործման այն շահառուներին, ովքեր որ ուզում են մեկ օրով բնակվել այդ տարածքում։